Դասնյոթու հունիսին Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մայրդաջարի մեջ նորի սուրբոզություն դերդեր արամարաչին գաթոյգոս հանդիսաբեդեց Սուրբ Ադարակին, որ ունենտացքին տբրևանքի դեսուչ կերաբայ ձար դեր նարեկ արկեպիսկոպոս Ալիեմեզյան վեց նոր միապաններ ծերնատրելով զանոնք ընձայեց Մեծիդան Գիլգիո միապանության։ Արտարև Սրպալույս Միրոնով Օծման բահուն ծերնատրից սրպազանը տրոշմեց ընձյալներուն ջագադը աչուցախ ծերկերը նոր անուն դալովանոց իբրև նորոգված Աստուծո ծառայության ընձայված նոր մարդ։ Ծերնատրից սրպազանը աբաշնորավորեց վեապար հայրաբեդը Մեծիդան Գիլգիո գաթոյգոսության միապանությունը նոր ընձաներուն ծնողներն ու գնքահայր գնքամայրը այս օրհնյալ և շնորհապաշխ առիթով։ Իր խոսքը նոր օծված հոգևորականներուն ուղելով սրպազան Ալիեմեզյան ասավ. «Բիդի երտակ մեր ժողովրդի զավակներուն և ձեր աշխատանքին դենտով, ձեր անձին ընդօրինակելի պատգարանքով, ձեր նկարագրին գնիքով պիտի ճարակայեթեք ձեր շրջապատի մեջ»։ Պատարագին հետ նոր ընձաները բարձրացան Բեհարան և միապանության ու ժողովրդի ներգայության ստացան Վեհապար Հայրավեդի նոր նությունը։ Իր խոսքի մեջ արամարաչին գաթոյգոսը ասավ. «Ձեր ծերնատրությամբ Մեծիդան Գիլգիո գաթոյգոսության ծառայական առաքելությունը կվերանորոգվի, ստանալով լայն զավալ ու առավել գենսունակություն»։ Աբա վեհապար հայրաբեդին բահբանի չեն ետք, մայրդաջարի տասի մեջ ներգահավադացյալներ մոտեցան նոր ընձաներուն աչահամբույրով ստանալու համար անոնց առաջին օրհնությունը։